Ողջույն, 24 թվին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Կարնիկ Դանիելյանը։ Բարև ձեզ, պարոն Դանիելյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր ընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Դանիելյան, խոսենք շարժումից, որ փուլում է շարժումը։ Արդյոք փակուղի եք մտել, թե ոչ, ինչի մասին խոսվում է։ Բազմաթիվ անգամներ այդ հարցին պատասխանել եմ, մեկ անգամ ևս նորից էլի կրկնեմ, որ շարժումը ոչ թե մտել է փակուղի, ինչպես որ ասում են, կամ տապալվել է, այլ բնականաբար այս ընթացքում ամառային, այսպես ասած, այս ընթացքում հարցեր կար, որոնք որ կազմակերպչական բնույթի էին, էլի ուրիշ հարցեր են առաջացել, այդ հարցերի լուծման ավելի համակարգային բնույթ է ստանալու, և ոչ թե մենք գնացել ենք արձակուրդ, այլ ակտիվ հանդիպումներ, քննարկումներ, մարզային այցեր, չկա մի օր, որ շարժումը չաշխատի, լույսը բացվում է մինչև ուշ գիշեր, աշխատանք է տարվում այդ ուղությամբ, դրանք ամեն շաբաթյա մարզային այցերն են, դրանք Սուրբաննա եկեղեցում այդ հավաքների ֆորմատն են, որը լինում է երկու շաբթի և հինգ շաբթի օրերին, և այդ ընթացքում, այդ օրերի ընթացքում էլի կազմակերպչական բնույթի հարցեր են, որոնք որ արվում է ոլորտային խմբերի, այլ հարցեր կան, որոնք որ արվում են, այսինքն մենք արձակուրդ չեն գնացել, մենք գիշեր ցերեկ այդ ուղությամբ աշխատանքներ են կատարում ու շատ արդյունավետ աշխատանքներ են կատարվում, և առաջիկայում այդ աշխատանքները, ես կարծում եմ, իր պտուղները պետք է որ տան։ Բագրատ Սրբազյան ասում էր, որ ամռանը այս գործը կավարտենք, ինչու այնուամենայնիվ չհաջողվեց ավարտել գործը, այսինքն հասնել Փաշինյանի հրաժարականին։ Գիտեք, եթե մարդկանց վրա կրակում են, եթե ամենաբիրտ ուժային մեթոդներն են կիրառում, եթե այս ամբողջ ընթացքում Հայաստանի Հանրապետության բոլոր ուժային կառույցները մեկ հրահանգ են ստանում, որ թե Հայաստանի Հանրապետության անվտանգությունն ապահովել, այլ լծվել են գործին, թե ով է մասնակցել միտինգներին, ցույցերին, այդ մարդկանց ենթարկել հալածանքների։ Գիտեք, այս ընթացքում հարյուրավոր մարդկանց մեքենաներ մինչև այսօրս տարվել են հատուկ պահպանվող տարածք, և որևէ բացատրություն չեն տալիս։ Մարդկանց ծեծել խոշտանգել են, և որևէ բացատրություն չկա այդ ծեծին, այդ ջարդին։ Ամենաբիրտ ուժը կարան կիրառեն, այսինքն չկա մարդ, չկա խնդիր, այդ կարկախոսով են առաջնորդվում։ Հիմա դա նորմալ երևույթ է Հայաստանի համար, ասում եք կրակել են, թե չէ, իսկ այդ մարդկանց ձեռքերը, որ կտրվել են, այդքան մարդիկ, որոնք որ վիրավորում են ստացել, միջազգային նռնակներից, արգելված զենք են կիրառել։ Դուք տեսել եք Նիկոլ Փաշինյանին ինչ էր ասում 18 թվականին, այդ տեսանույթը տեսել եք։ Համեմատականը, որ տարվում է, մարդ, որ գնում էր աշխատանքի, ասում է, դուք գնում էի աշխատանքի, իմ առաջը փակեցին, գիրարեցին, բա դրանից մարդիկ կարան զոհվեն, բա ես ինչ եք անում, ես ինչ ա կատարում։ Լավ, մեր լրատվամիջոցներից մեկը լավ այդ համատականը բերել էր 18 թվականի Նիկոլ Փաշինյանը, և ազգային ժողովում արդեն ամսի 12-ի օրը ինչ էր ասում։ Գիրա ինչ բանը, ասում էր, դե լավ են արել, իմ հարցերի պատասխանը ասես, լավ են արել, ծեծել, ջարդել են, ինձ են խփել, ինձ են խոշտանգել, նորմալ է, ես եկել եմ, ոչ մեկին ասում բան չեմ, չեմ պատժել։ Այսինքն պատժող ինքն է, ինքը խոստովանում, որ պատժող ինքն է, ինքը կարող է հրամանտար, և այդ մարդիկ պատժվել են։ Այնինչ Հայաստանի Հանրապետությունում, այսինքն բոլոր ֆունկցիաները իր վրա վերցրել, դատախազություն, քննչական, ոստիկանական, բոլոր ինքը համարում է այդ բոլոր կառույցների կենտրոնական տրական հանձնաժողով, ֆեդերացիայի նախագահ, այսինքն այս մարդը գիտի ինքը ամեն ինչ իրան թույլատրել է, ինքը ամեն ինչ կարա անի, և կարա հրահանգել, դա ասում եմ, ոստիկանությանը ուղիղ հրահանգ տվեց, որ անեն այն ամեն ինչ, ինչ որ օրենքից դուրս է, դա խոստովանեցին։ Հիմա դա ազդեց է։ Նաև 18 թվականին, որ ջարդում են, մտնում են ռադիոտուն, դուռը ջարդում են, այդ տեսանութերը խոկա, կա չէ տեսանութերը, ոնց են ջարդում, մտնում պետական շենքեր, իսկ ինչ ասեց իրանց պատգամավորը,
Ինչ ասես, գիշեք, ասես կարակ պիտի կրակեն, ուղիղ ասես պիտի կրակեն մարդկանց վրա։ Դուք սա այն համեմատականներն է, որը որ 18 թվականին, որը որ կատարվում է Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք։ Ամեն ինչ կարող են անել, ցույց տալ բոլոր հավաքների ժամանակ է, չէ՞ մարզային հավաքների ժամանակ, դրած տեսանկարահանում են, ով ատեղ ու հերթով կանչում են մարդկանց, գործից կազատեն, աշխատանքից կհեռացնեն, սոցիալական նպաստերից կզրկեն, այնքան ինչեր են։ Ինչա՞։ Ցուցարարների վրա ազդեց այդ ճնշումները։ Դե գիտեք ինչ կա, ոչ։ Այսինքն կանխատեսելի չէր, որ ոչ կարա մարդկանց վրա ճնշումը ազդեցություն չունենա։ Այսինքն մարդկանց տարել են այսօր անազատության մեջ են պահում մարդկանց, որոնք որ որևէ մի հանցանք չեն գործել։ Ես նաև քրեակատարողական հիմնարկներում եմ եղել, համ մարդկանց ոգին ամուր է պինդ է, բայց լավ, ձեզ սենց ասեմ, եթե արցախցի բռնի տեղահանված մեր հայրենակցին 2 ամսվա նպաստից զրկում են 6 երեխաների հայր, տանում են, կալանավորում են, հանապազորյա հացից զրկում են այդ մարդուն, այսինքն այդ մարդը էլի շարժման հետ է, ասում է ես դուրս գամ, էլի պայքարելու եմ, որովհետև ես չեմ ուզում երկրորդ անգամ իմ հայրենիքը կորցնեմ, Արցախը կորցնեմ, չեմ ուզում Հայաստանը կորցնել։ Այսինք ոնց կարա այդ մարդու այդ վիճակ, որ ամեն ինչ այնքան իջել են, բայց ինչքան մարդը պետք է նվաստ լինի, ստոր պետք լինի, որ 6 երեխաներին զրկի, հայ երեխաներին, հայ մարդուն զրկի հենց նրա համար, որ մարդը մասնակցել է, ասենք, բողոքի ակցիաների։ Սա այս Հուսիսային Կորեան է, որն է, ես չեմ հասկանում, ու սրանց էլ աջակցում են, պետք է չմոռանանք, որ սրանց էլ աջակցում են, չէ՞, դրսերից ինչքան աջակցություն է ստանում, լայն, այսպես ասած, աջակցություն է ստանում հավաքական արևմուտքից, ասում են գնա գործի այն ամեն ինչ, ինչ որ կարաս, նորմալ է, ոչ դու կարաս ընդդիմությանը պաշտոններից զրկես ազգային ժողովում, նորմալ է, այդ դոնթի բանաձևման կարա չգործի, կարաս կրակես, ոստիկանությանը կարան գումարներ տան, որ բարեփոխվի, բայց որ կրակում են, խոշտանգում են, ազգային ժողովի պատգամավորին ծեծում են, տես բան տեսած եք, 30 քանի մարդով ծեծ են ազգային, լրագրողին բռնության են ենթարկում, քանի լրագրող են բռնության ենթարկել, նաև ձեր լրատվամիջոցի, նաև ձեր գործընկերուհուն են բռնության ենթարկել, այսինքն սա փաստ է, դուք չեք տեսել ոնց են խոշտանգում մեր տարբեր ընկերների։ Այո, բայց այս դեպքում հնարավորությունները որքան են, այսինքն եթե դուրս գաք Աբրահամ Գասպարյանին, գալիս են ականջի շշնջում են, ասում են Աբրահամ Գասպարյանին տարեք, ցուցարարներից մեկն է երեք, ասում է կանականջի շշնջում, ասես հրաման կա Աբրահամ Գասպարյանին ներս տարեք, տանում են, ներս են տանում մարդու խոշտանգում։ Պարոն Դանիելյան, բայց եթե հաջորդեն գործողություններ, ինչպես դուք եք ասում, Աշտանը մեծ այդպես գործողություններ հաջորդեն, ավելի ակտիվ պայքարի փուլ մտնեք, պարզ է, որ նույն գործողությունները հաջորդելու են, այսինքն այս դեպքում ինչպես է լինում։ Վախեցողը ոչ ես եմ, ոչ էլ մեր շարժման առաջամարտիկներն են, մենք այս ընթացքում նորից եմ կրկնում, եւ տարբեր տիպի վնասվածներ ենք ստացել, ես այս ցույցերի ընթացքում շատ անգամներ, երբ որ ոստիկանները անձամբ բռնություն են գործադրել, թե հենց իմ նկատմամբ տարբեր խնդիրներ ենք ստանում այս ընթացքում, բայց դա մեզ հետ չի պահում, բայց գիտեք ինչ, այսօր մի հատ այսպիսի խնդիր էլ կա, էլի տարբեր մարդկանց վրա ճնշումներ գործադրելով ոչ թե այսպես ասած մեր պայքարը խնդիրներ է ունենում, անկախ ամեն ինչից, եթե մարդու վրա ճնշում են գործադրում, դա խնդիրներ է իր հետ առաջացնում, մի բան կարող է այդ ամեն ինչին մարդու այն գիտակցումը, որ այդ պայքարին այլընտրանք չկա, պայքարի այլընտրանքը հայրենազրկումն է, պիտի մենք հայրենազրկվում ենք, եւ դրա համար ոչ այդ ամեն ինչին պիտի տեղիք չտան մեր հայրենակիցները, մեկ այն որ ասում ավելի լավ մի անգամ սարսափես, քան թե անդադ ապրես սարսափի մեջ, անընդհատ մենք այս սարսափների մեջ ապրում, ինչ եկել են այս սրանք, այս ապաշնոր իշխանությունները, մենք անընդհատ ապրում ենք այսպես ասած ծանր դժվարին ոբերգական ժամանակաշրջան ենք, անընդհատ կորուստների ժամանակ, ես իրենց կառավարման ժամանակահատվածը մի ամիս չկա, որ հանգիստ խաղաղ ապրած լինեմ, կամ պատերազմ է, կամ արհավիրք է, կամ հայրենահանձնում է, կամ նվաստացում է, որևէ նորմալ բան չկա։ Այս դեպքում ինչու՞ չհաջողվում։ Ես կորուստի շղթան շարունակվելու է,
շարունակվելու է Տավուշում նորից էլի հանձնումներով, Տիգրանաշենում նորից էլի հանձնումներով, Սյունիքում նորից էլի հանձնումներով, միակողմանի հանձնումների գործընթացը շարունակվելու է։ Ինչ է սրանից դասեր քաղեցին, ինչ ասենք, ասենք Տավուշում միակողմանի զիջումներ են անում այս մարդիկ։ Իրենք էլ կամերաներից դուրս խոստովանում են, որ սա միակողմանի զիջում է։ Մարդկանց մանիպուլյացիա արեցին, ասին չէ, բանա, սահմանազատում սահմանագծում է։ Իսկ Կողքի գյուղում սահմանազատում սահմանագծում կա, բերքաբեր 900 հեկտար տվել են, չեն տվել, չէ, միակողմանի զիջում են արել, չէ, հիմա ասում է կադաստրի վկայական, մեկ խաբեցին ասին, անվավ էր այդ կադաստրի վկայականները, լեգիտիմ չի, ես չի, են չի, հետո դատախազությունը գրություն ուղարկեցին դատախազություն, ասեց, որը մի խնդիր չկա այդ կադաստրի վկայականների հետ կապված, ստիպեցին, որ մարդը գրի, որ խնդրում եմ այդ հողերը հանձնեք, այդ գյուղի ժողովրդին բանալին ստիպեցին, որպեսզի իրենք դիմումներ գրեն։ Հիմա ասում են, դե գյուղի ժողովուրդն են դիմում գրել, խո մենք մեղավոր չենք։ Այդ բարոյականությանն էլ պետք է չափ սահման ունենա։ Ասում են կամերաներից դուրս ասում են, որ այո, զիջումներ են եղել։ Միակողմանի զիջում։ Այո։ Պահանջել են, ստացել են, պահանջել են, տվել են։ Չեն ասում, պատերազմ եք ուզում։ Դե անդա տվեք, ասեք պատերազմ եք ուզում։ Դե ցեկեք Երևանն էլ տվեք, ասեք դե մի քանակ հերթանք մասիվը կպահենք, ասենք չգիտեմ, կենտրոնը տանք, ես չգիտեմ, Մալացիա Սեբաստիա համայնքը, դա տենց լնումա, նորմալ չի, չէ, որ հիմա մի հատ վարչական շրջան կիսեն, ինչ կկատարվի մարդկանց մոտ, պտի չհաստի այդ խնդիրը, պրոբլեմը չպտի հաստի մարդու տուն, որ հասկանա, որ պրոբլեմ կա, այդ ապրումակցման բանն է մեզ պակասել, ապրումակցման զգացումը մեր ժողովրդի մի զգալի հատվածի մոտ պակասել է, կարա Կողքի գյուղը կիսվի, այն մի գյուղի հետ, այն որ ասում է վեճը չլինի, ասի դե հա ինչ անենք, դե մի կլինի էլի, դե այնքանա բան անենք, չլինեմ, չէ, չլինի, չլինի, եթե քու հայերիքի մի մասը տրվում է, եթե ճանապարհը տրվում է, Շուշի պես, Շուշին ոնց էր, որ Ադրբեջանի հատուկ նշանակության ստորաբաժանման այդ բաները կանգնելու են ու նայեն Հայաստան, Վրաստան մի պետական մայրուղին։ Հիմա այդ կամուրջով, մամուրջով տվել են, հիմա Կիրանցում երթևեկություն չկա, այդ շրջանցիկ ճանապարհը։ Անթաց շրջանցիկ ճանապարհներ է, հարկատունները փողը տալիս են, Հայաստանը տարածքներ է տալիս, Հայաստանի իշխանությունները տարածքներ է տալիս, շրջանցիկ ճանապարհներ կառուցում, դա անթաց շրջանցիկ ճանապարհներ։ Հիմա փաստացի պատ է նաև կառուցվում երկողմանի, այդ մասին ինչ գիտեք։ Շատ մեծ հաջողություն է, հիմա Միչալոս գնացել են, քպաականներ ուրախացել են, ասում են շատ երջանիկ ենք։ Այդ պատկերը տեստողը ես զարմանում եմ էլի, ասենք, ինչ, ասենք, այնտեղ բացի ցավից, տարապանքից եւ չգիտեմ էլի, այն իրավիճակները, որ ես եմ ապրել, տեսնելով այս ամեն ինչը, անձնական ինձ համար ողբերգություն ա եղել։ Իսկ ես մարդի գնում եմ ուրախ երջանիկ, ասում եմ, մենք երջանիկ ենք, ինչու՞ ես երջանիկ, մարդկանց տները քանդելով եք երջանիկ։ Ինչով, ինչ կա հպարտանալու, այդ տարածքները, որ մի քանի մետր են կողմ, այդտեղ Պանթեոնն է, Կիրանցիների զոհված տղերքի Պանթեոնն է, որ այդ տարածքները անսասան են պահել, որ ադրբեջանցին չգա, գնացել եք այդ ծառը, որ կա ծառը հետև Պանթեոնն է այդ մարդկանց, այդ գնացել են այդ մարդկանց, աշկերի նայել են, շիրիմների նայել են, այդ մարդիկ ինչ կյանք են տվել, որ իրանք հպարտ եկել են, ծառի տակ նստել են, որ մի հատ Կիրանցի չկա իր կողքը, այդ դրա համար են այդ մարդիկ գնացել զոհվել, իմ ընկերները իրանց հայրերին չեն տեսել, Կիրանցի իմ ընկերները, մի քանի ամսեկան են եղել, որ իրանց հայրերը զոհվել են, գնացել են այդ մարդկանց աշկերի մեջ նայել են, չեն նայել այդ մարդկանց աշկերի մեջ, ոչ իրանց երեխեքի աշկերի մեջ են նայել, նա Կիրանցի կինը, որ ասում է, իմ երկու տղուն հետ տվեք, դե տվեք, սրանք բացի տալուց, բացի հայրենի քանձնելուց, ուրիշ բանի մասին չեն կարողանում խոսան, արածել չունեն։ Ասում են հպարտենք, որովհետև այդ հատվածում վերջապես սահմանազատում է իրականացվել եւ հնարավոր է անվտանգություն ապահովել։ Ասում են, մենք տալիս ենք տարածքներ անվտանգային ռիսկերի նվազեցում, դες բան չեք լսել, անվտանգային ռիսկերի նվազեցում, այդ անվտանգային ռիսկերի նվազեցում գիտեք որն է, գիտեք թե չգիտեք, ասեմ, ասեք, փայլուն մի հատ միտք են էլի ասել, ասել են 7 օր պատերազմ չի լինելու, 8-րդ օրը կարող ալնի, այ այդ անվտանգային ռիսկի նվազեցում, չասեմ։
Վերադառնանք նաև պայքարին, այսպես վերլուծելով ընթացքը ամբողջը։ Տենց որ մի երկրում մեկը կներեք էլի, մի հատ իշխանություն, տենց մի բան ասեր, ես չգիտեմ հաջորդ օրը ինքը կմնա իշխանության թե չէ։ Այսինքն ոնց կարա էլի նման արտահայտություն ասեն։ Չնայած դա գիտես ինչից է գալիս, որ Արցախը տվեցին մարսեցին այս մարդիկ։ Գիրանցի կանայք ինչ էին ասում են, մենք էլ ենք մեղավոր, որ այն ժամանակ, որ Արցախը տվեցինք, ձեն չհանեցին, մենք ընկանք Արցախի օրը։ Հիմա որ Կիրանցին տենալով է մեկը ձեն չի հանում, մեկ ասում է դե նորմալ է կամ իրաց պաշտպանում է, այդ որ այդ բախտին արժանանան, Աստված մի արած է, նոր են հասկանալու, նոր են հասկանալու։ Բայց հայկական են, որ ասում է գնա մերը արիս, իրեմ այդ նույն բանը, որ հայ հետին միտքը մեր էլ ներա, ադրբեջանցիք են ասում, չէ, հայ հետին միտքը։ Ասենք պետք չգա, նորից եմ կրկնում, մեր ամբողջ ոբերգություն ու ցավն ու տարապանքը գալիս է նրանից, որ մենք դասեր չենք քաղում ոչ պատմությունից, ոչ անցյալից, ոչ էլ հասկանում ենք, որ ադրբեջանցին մնում է նույնը և իր երեխաներին դաստիարակումը մեկ սկզբունքով։ Ամենալավ հայը դա մեռած հայն է, սպանված հայն է։ Բացեք ինձ կրթական ծրագրերը և տեսեք ադրբեջանցին ոնց է իր երեխուն դաստիարակում, կրթում, իսկ մենք ինչ ենք անում, մեկը կային, չգիտեմ, անունը տալու էլ չի այդ մարդու, բայց այն որ ասում ավել լավ է թուրքի շունը լնեմ, մի հատ հայտնի արտախորհրդարանական մի մարդ կուսակցություն կա, այն Շիրինյան կոչեցյալը, որ ասում ավել լավ է թուրքի շունը լնենք, ստատուստեր են գրում, ասում վերջապես այդ մարդու երազանքը կատարվեց, Հայաստանի պատմություն ա դարը, հայոց պատմությունը դարել է Հայաստանի պատմություն։ Էս ինչ մեծ ուրախություն էր այդ մարդկանց համար։ Հիմա այս ամենի լուծումը ինչպես է լինելու, դուք ասում եք, որ իշխանապուխության միջոցով է հնարավոր կասեցնել այն գործընթացը, որը տեղի ունենում, բայց իշխանապուխությունը դեռևս այո չի հաջողվում։ Հիմա վերլուծելով շարժումը, ի՞նչ սխալներ եղան, դուք ի՞նչ եզրահանգման եք եկել, որոնք են այն սխալները, որոնք չկարողացան հասնել հաջողության, որովհետև մենք տեսանք, որ բավականին մեծ թվով մարդիկ էին հավաքվել մայիսի 9-ին և մարդկանց սպասումները շատ մեծ էր, որ իսկապես հնարավորությունները այս անգամ ավելի շատ են իշխանապողություն իրականացնելու և նկատելի էր նաև իշխանության կողմից, այսպես վախ և մտահոգություն բավականին մեծ, որ հնարավոր է, որ իրենց իշխանությունը վտանգվի։ Ինչու չստացվեց, հիմա ինչ խնդիրներ կային։ Չստացվեց նրա համար, որ մի քանի պատճառներ կարող եմ այս պահին նշել, ինչներ պատճառներից մեկը այս փուլում, որ իր նպատակին հասել այն առումը, որ բոլորը գրեթե ասում են, որ Հայաստան, դե եթե հաշտ չի հայ ժողովուրդը այս իրականության հետ, ուրախ 15 հոգի մարդ էլ չի հավաքում, որ բողոքի տեսնել է ինչ անում։ Տարբեր մարդիկ, որոնց հետ ես զրուցել եմ, նաև տարբեր երկրներից, տարբեր պաշտոններ զբաղեցնող, ասում են, դե որ հայ ժողովուրդը իր համար նորմալ է, դե ոչ մեկ չի բողոքում, դուք խեք բողոքում, դուք մի փոքրամասնություն եք։ Դա միջև շարժում կարծես։ Միջև շարժումը, շարժում ինքը շատ բան տվեց, այն առումը, որ ամբողջ աշխարհը տեսավ, միջև հիմա խոսում է դրանից, որ հայ ժողովուրդը կարող է դիմադրի, այդ ամեն ինչ առաջացնել է հեշտ բան չի եղել։ Ես չեմ ասում ամեն օր նստեք գովերքեն, բայց հետո մենք նկատեցինք նվազում, ինչով է կամենալու։ Իշխանությունը իր կեղտոտ քարոշտությունը իրականացնում է, շատ կեղտոտ ձև են աշխատում, ասում եք, չէ, անցյալում մեր դիմադիրներին եղել են տարբեր տեսակի, այսպես տարբեր իշխանությունների օրոք, այնպես չի, որ ամենալավ պայմաններն են ստեղծվել, պրոբլեմներ եղել են, բայց տեսեք, կարան մոնտաժ են, կարան ամենակեղտոտ կադրերը ստանան, կարան մարդուն ոչնչացնեն, ասենք այն ձևի պիտակավորումներ կպցնեն մարդուն, որ այդ մարդու հետ ընդհանրապես կապ չունի, սարքեն կոռումպացված, սարքեն հակահայ, սարքեն պատեհապաշ, սարքեն չգիտեմ անգրագետ, այս այն ինչ պիտակ ասես կպցնում են, մոնտաժ են, մարդու խոսքը, իմ հասարակ մի բան չէ, տեսանութ են, բայց որտեղ այդ տեսանութի մեջ ես ասում, մենք բոլորս պետք է հավաքվենք և աջակցենք Նիկոլ Փաշինյանին, ասենք ինձ մարդիկ են ուղարկել, ասում է, բա գիտեք ինչ կա, ասում է, ես ձեզանից չէի սպասում, ասում է, այսքան մարդիկ հավաքվել են, բան են, այդ դուք էլ արդեն փոխվեցիք, ձեզ էլ են, ինչ հարեցին, ասում է, մենք ձեզանից չենք սպասում, ասում է,
արդեն Նիկոլ Փաշինյանն եք պաշտպանում։ Այս մարդիկ դառնում են տեղեկատվական դաշտի զոհ։ Դուք էլ եք լրացվա միջոց։ Բայց երբեք դուք ձեզ թույլ չեք տալ նման գործելավ ոչ կիրառել։ Այս մարդիկ մարդկանց մրոտելու, ցեղ շպրտելու ովևէ մի բանի առաջ կանգ չեն առնում։ Մտնեն մեհեստեղ էր, որ սրբություններ, այն մեկ, այն մյուս, ովևէ բան հաշվի չեն առնում։ Այդ տեղեկատվական բանը ազդումը։ Երկրորդը, ինչ չկարողացանք մինչ այս անել եւ այ շարժումը ստեղծել սարքեր ավելի համակարգային։ Ինչ ավելի համակարգայինը, որ Հանրապետության հրապարակում հավաքվում են տասնյակ հազարավոր մարդիկ, որ վաղը պետք է արդեն գործողություններ անեն։ Դասադուլ, գործադուլ, անհնազանդության ակցիաներ եւ այլ եւ այլը, մենակ ասելով չի լինում։ Ասենք չի լինում, որ հրապարակից ասես Ժողովուրդ ջան, կոչ եմ անում, արեք եւ անեն։ 18 թվականն էլ տենց չի եղել։ ՀԿ-ներ են եղել, կազմակերպված, ով պիտի ճանապարհ փակի, ով պիտի մտի ուսանողների հետ աշխատի, ռեստարտը, մեկը մյուսը, որ ուսանողների ոտքի անը եւ այսինքն դրատակ աշխատանք եղել, հենց այնպես չի եղել, քայլեց եկավ իր սև գործը արեց։ Այսինքն ցանկացած, իսկ մերը, որ մաքուր հայկական ազգային շարժումը, մեզ ոչ արևմուտքից, ոչ արևելքից, ոչ հյուսիսից, ոչ հարավից, մենք աջակցություն չենք ստանում։ Մերը տարբերվում են այնից, որ մաքուր հայկական, այս մաքուր հայկական շարժումներին բնորոշ են խնդիրներ եւ խնդրումներ։ Ցանկացած ծնվող մաքուր շարժում ունենում է այդ խնդրումները։ Եթե լիներ այդ, հավատացեք մի փոքր անգամ աջակցության պարագայում, ես չեմ ասում, ես հովանավոր էին, ես անեն, են անեն։ Գոնե ասենք այս բանը չլներ, ես ամեն։ Բայց ամեն դեպքում իշխանությունը խոսում է, որ աջակցություն կա։ Իսկ ինչ ասեց ազգային անվտանգության ծառայությունը, իր ազգային անվտանգության ծառայությունը ինչ ասեց։ Ասես նման բան չկա։ Այդ մենք իմիջալոց եւ հարցումներ եւ տարբեր գերատեսչություններին ասել ենք, որ մի հատ զբավ է, եթե կա նման բան, ինչ որ շարժման մասնակիցներից որևիցե մեկը փող կապակցված կամ եսի մի խնդրեմ քրեական գործեր հարուցեք։ Մի քրեական գործ կա հարուցած։ Գումարներ չեք ստացել եւ իհարկե ոչ։ Փոխանակել։ Իհարկե։ Տարադրամի փոխանակման։ Ասում ազգային անվտանգության ծառայությունը ասաց, որ նման բան գոյություն չունի։ Հիմա ասում եք շարժումը վերաձևակերպման փուլում է, սա ինչ է նշանակում, եթե ավելի բացում ենք փակագծերը։ Նոր քաղաքական ուժեր եք ներգրավում, ծրագիր է մշակվում, ինչ է արվում։ Նոր քաղաքական ուժ Հայաստանի Հանրապետությունում չկա, կան քաղաքական ուժեր, որոնք որ նախկինում գործել են, այդ մարդկանց հետ համագործակցություն կա, աշխատում ենք բոլորին ներգրավել այդ աշխատանքների մեջ։ Այն շարժման սկզբից, որ կար, որ մենք արդեն եկանք Երևան, բազմաթիվ կուսակցություններ իրենք պատրաստականությունը հայտնեցին շարժման աջակցել։ Մենք հիմա այդ կուսակցությունները, որոնք որ մինչ այսօր պատրաստ են շարժմանը աջակցել, մենք իրենց փորձում ենք ներգրավել։ Քանի կուսակցության մասին է խոսքը, որովհետև խոսում էր, որ 30 մոտ կուսակցություն է հանդիպել Բագրատ Սրբազանին իշխանության կողմից քննարկված։ Կասկածի տակ դրվեցին, ասած են մի քանի ուժեր են։ Հիմա ովքեր են, քանի ուժ է մտավոր։ Ինչ կարող է կասկածի տակ դնելու։ Հիմա ես ձեզ ասեմ, բացի այդ մարդ կուսակցություններից, որ կա, որ Նիկոլ Փաշինյանի կողքն են ՄԿԿ-ից, երևի բոլոր կուսակցություններն էլ ես ուզում եմ հիշեմ, կարամ հերթով թվեմ էլ, դա հայրապետական դաշնակցությունը, հանրապետական կուսակցությունը, ապրելու երկիր կուսակցությունը, եթե չեմ ասում, հակնել են իրենց աջակցությունը, ասել որ աջակցություն են հայտնում Սրբազան հորը, այնտեղ կա ԱԻՄ-ը, այնտեղ կա տարբեր էլի կուսակցություններ, ինչ որ մեկին եթե չհիշեմ, Սուրեն Սուրենյանցին, բազմաթիվ կուսակցություններումը չեմ, Գառնիկ Իսագուլյանն է, այնտեղ իմիջալոց Բևերն է, ազգային Բևերն է, այսպես։ Հիմա տարաձայնություններ կա ձեր մեջ, որովհետև խոսում է, որ այսպես ասած կռիվ է ընթանում։ Ում մեջ է կռիվ ընթանում։ Այդ ուժերի, ովքեր որ կան, այսպես համաձայնության չեն գալի շատ հարցերի շուրջ, տարբեր քաղաքական պատկերացումներ ունեն, օրինակ նույն իշխանապետությունը իրականացնելու ծրագրերի հետ մի մասնացումը մանդատները պետք է դնեն, մի մասնացումը մանդատները ոչ չպետք է դրվի։ Կռիվ չկա, այ, տեսեք ինչ է, էլի, ոչ թե կռվի հարցն է։ Եթե այդքան կուսակցություններ կան, այդքան կուսակցություններ ամեն մեկը իր մոտեցումներն ունի,
իր գաղափարներն ունի, իր տեսլական ունի, այստեղ խնդիրը ոչ թե կռիվն է, այլ պետք է ռացիոնալ մտածել, այս բահի դրությամբ այս քայլը ինչ կտա, եւ ասենք եթե դու ինձ այդ մանդատների առում, այդ մանդատները որ վայր ենք դնում ենթադրենք, ձեր ասացի հիմա վրա կան մարդիկ, որոնք որ կողմնակից են մանդատները վայր, այո, կան մարդիկ, որոնք որ կողմնակից են, ասում են մանդատները վայր դնենք, որ ասում մանդատները, ասենք մանդատները վայր դրեցինք, հետո ի՞նչ է մանդատները վայր դնելու։ Ես այն մարդկանցից եմ, որ մանդատից երբեք կարճած չի, ու նաև հրապարակային եմ ասել, որ մի քանի անգամ ինքս եմ ուզեցել մանդատը վայր, որովհետև դա ինձ որևից կետ բան չա, բայց նա ճգնաժամ չի ուզեցել եք վաշտեք դրել մանդատը, մանդատը ուզեցել եք դնել վաշտեք դրել, այո, ես այդ հայտարարել եմ, ասել եմ, որ ազգային ժողովում եմ ասել, նկատի ունեմ, երբ եք ուզեցել մանդատը դնել, ամիսներ առաջ, Արցախից հետո չու կատարվել։ Իսկ ինչու չեք դրել? Որովհետև իմ ընկերները ասացին, որ ընկերների հորդորով, նաև ընկերների խնդրանքով ես բան չեմ արա։ Էականը դրան, ես չեմ ուզում դրա մեջ այդքան խորանալ։ Ինձ համար այդ մանդատը ինքնանպատակ չի, դա հասկանալի է, բայց ինչու չի դրվում։ Ձեզ համար ինքնանպատակ չէ, բոլորը այդպես են ասում։ Ոչ, նայեք, դե ասեմ ձեզ, էլ բոլորը այդպես են ասում, բոլորը կարան տարբեր բան ասես, ինձ համար եմ ասում։ Այ տեսեք, մանդատները վայր դնելուց, թե մանդատը վայր ես դնում, ճգնաժամ չի առաջանում, չի առաջանում, դա սին դատարկ փուչ խոսակցություններ, ասում են քաղաքական, եթե դու դրանով չես կարողանում Նիկոլ Փաշինյանին հերացնես, արդեն այդ մանդատ դնել է դու, եթե այսօր այդ մանդատի այսօր գնում ես քրեակատարողական հիմնարկ, այսօր եթե քու հնարավորությունը օգտագործում ես որպես պատգամավոր, խորհրդարանական ամբիոն օգտագործես, քու ասելիքը ասես եւ ժողովրդին շատ ավելի հասու է եւ տեղ հասնի։ Ես օրինակ իմ մանդատը օգտագործել եմ մինչեւ այս իրավիճակի առաջացումն էլ 4000 արցախցի ընտանիքների սոցիալական հարցերը լուծելով, 4000 ընտանիքի, բացի այդ ոլորտային նաև խնդիրներ, ոլորտային խնդիրներով եմ զբաղվել, տարբեր ոլորտների խնդիրներ, դա կարող են, դա բաց է, թափանցիկ է, դուք էլ եք տեսել այդ ամեն ինչը, ու էլի շատ ու շատ հարցեր, այսինքն այդ մանդատը օգտագործել ես այդ նպատակով, այսինքն ի՞նչ անենք, բոլոր մանդատներից հրաժարվեն, Նիկոլ Փաշինյանը իր թիմով մնա եւ դա ի՞նչ կտա, ես ուզեմ տալը հասկանամ, ի՞նչ հա տալու։ Ասում են քաղաքական ճգնաժամ կձևավորվի եւ երկար չի կարող խորթան այդպես գոյալ, որքան էլ օրենքը թույլ տա քաղաքական առումով, քաղաքական առումով հարց եք տվել նույն այդ մարդկանց, ասել ենք ուրեմն հանձնաժողովի նախագահը պետք է 3 հանձնաժողովի նախագահ ունենա անդիմությունը, վեցել են այդ անդիմության ձեռքից, հիմա տեղակալները կատարում են հանձնաժողովի նախագահի պարտակը, ճգնաժամ առաջացել, առաջացել է ճգնաժամ, քաղաքական ճգնաժամ, որը կստիպի Փաշինյանին հրաժարական տալ եւ գնել արտերկրում։ Այդ քաղաքական ճգնաժամը առաջանելը, դա ինձ այդ որոշեն, եթե որոշեն, որ Նիկոլ Փաշինյանը չի լինելու, այն ժամանակ կնային էլ, որ մարդկանց վրա կրակել են, այն ժամանակ կնային էլ, որ պատգամավոր են ծեծի ենթարկել, խոշտանգել են, այն ժամանակ որ գնում էին քրեակատարողական հիմնարկներում, տեսնում էին մարդկանց, ասում են, բայց ի՞նչ է կատարվում Հայաստանում, մեկի մազը ծառվում էր, այդ ամենը էլ կտեսնեն, կոռուպցիան էլ կտեսնեն, կաշառակերությունն էլ կտեսնեն, կտեսնեն, որ կենտրոնական անդրական հանձնաժողովի նախագահ իրան քվյարկումա գնում, կենտրոնական անդրական հանձնաժողովի նախագահ նշանակվում, մարդու իրավունքների խախտումներն էլ կտեսնեն, կտեսնեն, որ բոլոր պաշտոնները այսօր ուզուրպացված աշխարհությունների կողմից։ Հիմա մտավախություն կա ընդդիմության կողմից, որ հնարավոր է արտահերտ ընտրություններ լինեն եւ ընդդիմությունը չմտնի խորհրդան, այս մտավախությունը կա եւ այն ուժեր, ովքեր որ ասում են արտահերտ ընտրությունների գնանք եւ Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ, իրենք արդյոք այդպես ազնիվ են իրենց ցանկություններում, թե նրանց նպատակն խորհրդարան գալն է, որոշ Թեգուս Փաշինյանը մնա, այսինքն նրանք դեմ չեն, որ իշխանապողություն չլինի, որոշ մարդիկ կան, որոնք որ իրենց նպատակը Նիկոլ Փաշինյանի իշխանության ժամանակ ընդդիմություն լինելն է։ Այդ մարդիկ ձեզ հետ են հիմա։ Որտեղ շարժման մեջ։ Այս պահին շարժման մեջ չեն, բայց շարժման մեջ մարդիկ կան, որոնք որ այդ շարժումը ոչ թե մի հոգի է, երկու հոգի, հազարավոր մարդիկ են։ Այս շարժման մեջ էլ նաև ընդդիմադիր հատվածում այդ տեսակետը կա, ոչ թե նրա համար, որ մարդիկ այսպես ասած
անազնիվ են եւ այլն մեկ են մարդիկ կան որոնք որ չեն պատկերացնում որ դա ճգնաժամ չի առաջացնելու մարդկանց մոտ այս տարիների ընթացքում արմատավորել են գաղափարը դու հենց վկայականը մանդատդ վայր դրեցիր հաջորդ վարկյանին Նիկոլ Փաշինյանը հրաժարական է տվել։ Մանդատներ դնելու մասին չի հարց, այն մասին է, որ արտահերտ ընտրությունը լինի եւ Փաշինյանի ղեկավարությամբ դա ընթանա։ Ոմանք այդպես կարծում են, որ սա խնդիր է ստեղծում եւ չպետք է գնալ այդպիսի ընտրությունների արտահերտ։ Պետք է Փաշինյանը հրաժարական տա եւ չլինի պաշտոնական։ Թող Փաշինյանը հրաժարական տա, բայց Փաշինյանը չպետք է մասնակցի ընտրությունների, որովհետեւ Փաշինյանի իշխանության օրոք ազատ արդար ընտրություններ չեն կարող տեղի ունենալ։ Չեն կարող տեղի ունենալ ազատ արդար թափանցիկ ընտրություններ։ Հենց հիմա դրա մասին խոսում է, ես օրինակներով կարող եմ բերել դիմերում կատարվող խայտարակությունը, որ մինչև հիմա Մամիկոն Ասլանյանը հենց հիմա բանտում նստած է, երբ որ Բերդի տարածաշրջանում երկու մարդ են ձերբակալում, որ երրորդը զորով այդ դաշինքից ընտրվի այդ իրենց պայմաններով ու բանով, որ հանկարծ իրենք էլ ընդ իշխանության ինչ-որ մաս կազմեն։ Եթե ապրելու երկիր եւ մյուս այլ կուսակցությունները գալիս են վերցնում են թիմը կարմիր բերետավորներով, տարբեր տիպի ճնշումներով, ծեծ ու ջարդով, մարդկանց հերացնում են բարիզ բուն իմաստով։ Բարիզ բուն իմաստով մարդկանց։ Իսկ անդիմությունը մտավախություն ունի, որ եթե արտահայտ ընտրություններ լինեն եւ Փաշինյանի ղեկավարությամբ դա լինի, անդիմությունը չի լինի այլևս խորհրդարանում։ Կա այս մտահոգությունը։ Անդիմության մտահոգությունը խորհրդարանում լինել չլինելը չի։ Անդիմության մտահոգությունը Նիկոլ Փաշինյանին իշխանությունից զրկելն է, ԿՊ-ին իշխանությունից զրկելն է։ Այս պետք է լինի բոլորիս պրիորիտետը, այս պետք է լինի բոլորիս միտքը եւ բոլորիս գործը։ Այդ պետք է լինի, որովհետեւ երկիր ենք կորցնում այդ այս իրավիճակում ես ամեն անգամ սրա մասին խոսել եմ։ Մեր ինքնիշխանությունը, մեր երկրի լինելությունը մազից է կախված, մազից։ Առաջիկայում բազմաթիվ լուրջ մարտահրավերներ կան Հայաստանի Հանրապետության արչև ծառացած, եւ այս իշխանությունները ի վիճակի չեն այդ մարտահրավերներին դիմակայել։ Իրենք մենակ մի բան ունեն՝ տանկ, որ մեր իշխանությունն ու մեր աթոռը մի քիչ ավել պահենք։ Սահմանադրություն կլինի, կփոփոխենք Ալիևի հրահանգով, տարածքներ պետք կլինի կտանք, խնդիր չկա։ Ինչ հա պետք, ասեք ադրբեջանցիներին պետքա վերաբնակեցնենք, վերաբնակեցնենք, խնդիր չկա։ Բայց թողեք մի քիչ երկար պաշտոնի լինենք, մի քիչ երկար պաշտոնավարենք։ Այսպես շարունակելու դեպքում նորից եմ կրկնում, մենք շանս չունենք։ Եվ սա է մեր խնդիրը, այդ մանդատ ազգային ժողով բան եւ այլն։ Ինչ պետք է լինի, որ մանդատները դնի ընդդիմությունը, կարծում եք, որն է այդ կետը, որ պետք է այդ կետից հետո անպայման դնի։ Մենք խորհրդարանում երբեք այն ուժը չենք լինի, որը որ խորհրդարանը կապիտուլացիա ինչ-որ պայմանագիր կվավերացնի կամ կստորագրի։ Ու բացի այդ էլ ամեն վարկյանը ամեն օրը ոչ, ասենք դասերով ի՞նչ նկատի ունի, կապիտուլացիա ի՞նչ պայմանագիր։ Ասենք եթե դու պայմանագիր բերվի Ադրբեջանի կողմից, որը որ այն ինչ որ բանակցում են, չգիտեմ, այս վերջերս անգամ անդիմությանը չեն թողնում որ ցանոթանա խաղաղության պայմանագրի, եւ ընթացքում ամեն կես ժամ եք Հայաստանում բանա փոխվում, ով գիտի վաղը ինչ ա լինելու, որ ասենք հիմա ինչ որ երաշխիքներ տա կամ ես իմ ջան կոպ մի օրից էլ 5 օրից էլ 10 օրից էլ մանդատը վայր դնես, դա բանով չի որ ասես դոգմա չի, պեչատա չի որ ամ։ Այսինքն եթե պայմանագիրը բերեն վավերը իրադարձությունների թելադրանքով դա կարա լինի, ըստ իրավիճակով պայմանավորված, ամեն վարկյան էլ ամեն օպել բանա փոխում։ Մենք չենք ասել որ մանդատները վայր չենք դնելու, մենք չենք ասել, միշտ էլ մեր օրակարգում կա այդ մանդատները վայր դնելը, բայց այդ մանդատները վայր դնելը նորից եմ կրկնում, պետք ինչ որ արդյունք տա, ոչ թե այդ մանդատները վայր դնես, մի օր խոսան որ մանդատները վայր են դրել, թեման բրծավ գնաց, ու դա որևէ ինչ-որ մի բան օգուտ չտա, օգուտ չտա, այդ ինչ որ մի բանը պետք է նպատակ ունի, ասում են դա հասարակությանը կողքեորը եւ դուրս կգա պայքարին, պայքարող մարդու համար, պայքարող մարդու համար ինչ տարբերություն կա, օրինակ Գառնիկ Դանելյանը падգամավոր է թե падգամավոր չի։ Ես օրինակ շատ մարդիկ գիտեմ, որ իրանք պայքարող մարդիկ են,
որ անազատության մեջ են։ Ես որ գնում եմ իրանց տեսնում եմ, իրանց իրավունքները պաշտպանում եմ, պանեմանում, իրանք շատ ավելի այդ պահին շատ ավելի իրանք վստահ են զգում։ Բայց եթե ես այդ օրինակ հասարակ մի բան եմ ասում, այդ իրավունքը չունենամ, այդ մարդկանց չտեսնեմ, այդ մարդկանց չգնամ, կոպիտ ասած տեր կանգնեմ այդ մարդկանց իրավունքներին, դա օգուտ է թե վնաս է։ Նիկոլ Փաշինյանը անդրադարձավ շարժմանը եւ նա եկավ մեկ եզրահանգման, որ նախ շարժումը ձախողվել է հերթական անգամ եւ ասում է ձախողվել է եւ ասում է ձախողվել է, որովհետեւ ժողովուրդը իրական Հայաստան է ուզում, իսկ շարժումը գնում էր անիրական Հայաստանի հետևից։ Ձեր մեկնաբանությունը ձախողվել է թե ոչ։ Քանի անգամ են իրանք ասել, որ ձախողվում է 300 հոգի մարդ հավաքում եւ մենք հրապարակը լծրել ենք հազարավոր, տասնյակ հազարավոր մեր հայրենակիցներ։ Բայց եթե նա պաշտոնին է, չի նշանակում, որ ձախողվել է։ Եթե շարժումը մարել է, ինչի համար են օրինակ այդքան իրանք անհանգստանում, ամեն օր խոսում այդ թեմայից։ Մարելա, մարելա, ասենք, իրանց ինչ ասենք, թող հանգիստ ապրեն։ Բայց եթե մարելա, ինչի համար են իրանք ամեն օր ժողովներ անում, հավաքում եւ ասում, որ ինչ պետք է անեն, ոնց պետք է գնան ամեն մարդու հետևից, այն մեկին ճնշեն, այն մեկի վրա քրեական գործ հարուցեն։ Եթե մարելա, ինչի համար են այդ պետական բոլոր նախարարություններում, պետական գերատեսչություններում ասում, հանկարծ մի հատ մեկը անդիմադիր լինի կամ անդիմադիր Հայաստանին, անպայման գործից հանեք։ 37 թիվն է սարքի, ի՞նչն է խնդիրը։ Թողինաց համար հանգիստ խաղա ապրեն, էլի ի՞նչ խնդիր կա, որ ասում են բան չկա։ Իրենք վախերի մեջ են, հասկանում ես, այս մարդիկ վախերի մեջ են։ Չկա մի մարդ այդ մարդու հետևից չգնան։ Չվախեցող մարդ տենց, հա՞, չվախեցող մարդ է, այսօր գալիս եմ այս Պրոշան փողոցից, այս կառավարական դաչայի մոտ 5000 հոգի մարդ են կանգնած։ Հիմա դու կարծում ես զախողված չէ։ Այդ չվախեցող մարդիկ են։ Դու ասում ես զախողված չէ, բայց եթե Փաշինյանը շարունակում է ղեկավարել սա ձախողումը։ Այնինչ, ասենք որ Փաշինյան, ասենք մեր վրա կրակել են, ասենք իրանել պաշտպանել են տարբեր կենտրոններից, ուրեմն հիմա դուք ուզում եք հավասարության նշան դնեք պայքարող մարդկանց, որոնք որ իրանց առողջությունը, իրանց ամեն ինչը դնում են այս գործի մեջ, զրկում են իրանց ամեն ինչից, հանուն երկրի, հանուն հայրենիքի, եւ այն մարդկանց, որոնք որ չեն պայքարում, կամ այն մարդկանց, որ իշխանական աթորներին նստած են, չէ, այն մարդիկ, որ պայքարում են, այդ մարդիկ պետք է առնվազն հարգանքի պատվի եւ շնորհակալություն պետք է հայտնեն բոլոր այն չպայքարողները, այն մարդկանց, որոնք որ պայքարում են։ Այդ պայքարում են իրենց երեխաների համար, իրենց սահմանների համար, այդ իրանցի սահմանը մենակ մերը չի, այդ առաջնագիծը մենակ մերը չի, կներեք, դա Հայաստանի Հանրապետության առաջնագիծն է։ Այդ որ խլվում են այդ տարածքները, այդ մարդկանց իրավունքներից զրկում են, կներեք, այդ մենակ մեր հայրենակիցները չեն, այդ մարդիկ ձեր բոլորի հայրենակիցներն են։ Ու այսօր եթե այդ պայքարը տարվել է, այն մարդիկ, որոնք որ չեն միացել պայքարին, ուրեմն պետք է այս ընթացքում հետևություն անեն, միանան պայքարին։ Եթե չեն միանում պայքարին, ուրեմն պետք է իրենք պայքարեն։ Հավան չեն, դուրները չի գալիս, իրանք թող սկսեն իրենց պայքարը, թող դեմ արտահայտվեն, թող կռիվ տան իրենց իրավունքների համար, թող ցույց տան իրենց ապօրինությունները այս իշխանության։ Բայց ոչ թե ասել, բայց գիտեք ինչ կա, դուք բան արիք Նիկոլ Փաշինյանը միջև մի իշխանությանա։ Միջև մի իշխանությանա, որովհետև որոշ մարդիկ չեն միացել պայքարին։ Խնդիրը, որովհետև ուժային կառույցները այսօր այդ պարգևատրումները բան իրանց համար շատ ավելի կարևոր է, քան իրենց հայրենիքը։ Իսկ ինչու են բողոքում, բայց չեն միանում պայքարին։ Ունեք դրա պատասխանը։ Վախկոտ են։ Ոշտերը վախի մտնոլորտն է, մոտները այդ պետական չինովնիկների մոտ։ Այդ բանն է աշխատում, էլի, ով կգա, մենք կծառայենք այդ իշխանություններին։ Էկ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ էլ ենք ծառայել, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, նոր իշխանությունները կգան, նոր իշխանություններին կքծնենք, իրենց ժամանակ կծառայենք, էլի, բայց սա այն իրավիճակը չի, ինչ որ նախկին իշխանությունների ժամանակ։ Եթե նախկինում խնդիրը գնում էր սոցիալական հարցերի, անարդարության եւ այլ եւ այլ այլ խնդիրների, որ կար Հայաստանի Հանրապետությունում, այլ մեր լինելության, մեր գոյաբանական խնդիրը, ես էլ եմ անցալում, ընդդիմադիր եմ եղել, պայքարել եմ, տարբեր շարժումներին միացել եմ, տարբեր պայքարներին, տարբեր ժամանակահատվածում,
Բայց սա ունա իրար հետ անհամատեղելին, անհամեմատելին։ Ոչ թե պիտի գան իմ ականջին ասեն, թե ինչ լավ ադե պայքարի, բան լավ ես անում, բան մեր երեխիքի, բայց ես չեմ կարա ձեն հանեմ, ես դե պետական պաշտոն եմ զբաղեցնում, ես ոստիկանությունում եմ աշխատում։ Դից շատ մարդիկ են ինձ ասել, շատ։ Հիմա փողոցում եմ, դուրս եմ գալիս փողոց, շատ մարդիկ սենց վախվորած բան մեկ ասում է, դե պաշտոն եմ մի հատ արի, ծառի տակ ծիզ մի բան։ Այսքա արտախորհրդանական ընդդիմությունից ինչու չեն միանում այդ դեպքում, որովհետև Կրկին Փաշինյանի հրաժարականի մասին են խոսում, բայց շարժմանը չմիացան։ Որովհետև որոշակի որոշ ուժեր կան, որ անունը դրել են մենք ընդդիմադիր ուժեր ենք, բայց ամեն երեկո կարան գնան Նիկոլի հետ չայ եւ սուրճ խմեն, ասենք իր այդ սատելիտ ուժեր կան, բան կան, որոնք որ անընդհատ դուրս են գալիս, թամիչի եվրոպա մետեր կամ բաներ կան, չէ՞ որ դրոշ են դնում, կալոշ են դնում։ Այդ մի խումբա, որը որ մարդկանց մանիպուլյացիա բազմում, որ էսա գնաք Եվրոպա, տեսեք ձեր համար ինչ լավ ալնելու, դուք ապրելու եք երջանիկ, հանգիստ, խաղաղ, ճանապարհորդելու եք, խնդիր չի լինելու, ամեն սուտ։ Այդ մարդիկ չեն ուզում մեզ։ Ես ուզում եմ մի բան պատմեմ։ Երբ որ զրույց եմ ունեցել եվրոպական դիվանագետի, չեմ կարող տալ, մեկի հետ պաշտոնյա էր ինքը, ասում եմ Հայաստանի Հանրապետության տարածքի վրա հարձակվեց, ինչ պիտի ասում եմ, հայտարարություն կանենք, ասենք իրենք պարզ ասում են, Հայաստանը մեզ մի բանի համար է պետք, որ դա գործիք դառնա Իրանի Իսլամական Հանրապետության եւ Ռուսաստանի դեմ, իրանք մեզ երջանիկ չեն, այսօր ասում են հարակվե անենք, մեկի հետ ասին հարակվե չանենք, մեկը հիմա իրանք են խոստովանում, որ եվրոպացիք չեն էլ ուզում, որ մենք տեղել ենք, ասում ոչ չեն ուզում, այդ կեղծ օրակարգ քեք բերել մծրել, ինչի համար եվրոպացիք ոչ չեն ուզում, իրա բանա դուք եսեք ռեֆերենդում արեցիք, հաջորդ օր դառնում եք Եվրոմիության անդամ, Եվրոմիության անդամ ոչ Թուրքիան ա դառել 30 տարիա, ոչ Վրաստանն ա դառել, ոչ պատրաստվում են, հիմա արդեն պարժամիջոցներ են կիրառում Վրաստանի վրա։ Մի քանի առաջ արդեն որոշեցի, որ պաշտամիջոցներ պիտի կիրառեն Վրաստան։ Ինչա որ Վրաստան իր անձնասասները չի անում։ Ինչա որ Վրաստան ինչ ասում, ասում է ձեր երկրում արգելված է այդ օտարի երկա գործակալների մասին օրենքը, որ կա այդ իրանց երկրներում կա։ Ասում ես քիք պարտադրում։ Որ ձեր երկրում այդ օրենքը կա, ես էլ եմ այդ օրենքը ընդունում, քիք պարտադրում, չի ասում, դու փոքր ես, դու պիտի մեր ասասները անես։ Հիմա ամփոփելով զրույցը աշնանն ենք սպասում ակտիվացման, ինչ կասեք, այս առումով շատ քաղաքացիներ սպասում են նաև։ Մենք հիմա էլ ակտիվ ենք։ Այնպես չէ, որ մենք գնացել ենք Արցախուտ, հանգստանում ենք դի աշունը, մենք դի հիմա շրջաններով այցեր ենք կատարում։ Մենք այցեր ենք կատարում Կազմակերպության։ Դե Փաշինյանն էլ շրջաններով այցեր կատարում։ Հա, մեզ շատ բան ասովորում երևի այդ առումով լավ կլինի, որ լավ այդ բաները որ կան, ինքս ոչ թե դա օգտագործի որպես իր համար PR, ինքը ինչ անում, իրան մեզ այդ համատելու մի քիչ բան չի, որովհետև այդ մարդը գնում է, օրինակ շուրնուխ ստում է, ասում է շուրնուխցին ուրախ ու երջանիկ է, մենք գնում ենք շուրնուխ, այդ մարդկանց մոտ լացու ողպա, գնում ես մեկի պատշգամբի, պատշգամբը բացում ես, նայում ես թուրքական դրոշն, ադրբեջանական դրոշն է, առաջին մեկ է ազերի հատուկ նշանակության ստորաբաժանման զինվորներն են կանգնած, ինչ նայում են։ Հիմա ինչ է սպասվում, առաջիկա ձեր ծրագրերից խոսեք եւ ամփոփենք։ Առաջիկա մեր ծրագրերը, գիտեք, վաղը Աիցնա, Կոտայքի մարզ, ամենօրել աշխատանքներ ենք տանում այդ ուղությամբ, ակտիվ հասարակության հանրության հետ աշխատանք ենք կատարում, շաբաթը երկու անգամ հավաքներ են տեղի ունենում, տարբեր միջոցառումներ են տեղի ունենում, ոլորտային խմբերի հետ աշխատանքներ են կատարում, բոլոր ոլորտային խմբերի հետ, IT տեխնոլոգիաների, բժիշկներ, իրավաբաններ, տնտեսագետներ, մանկավարժներ, դասախոսներ, տարբեր ոլորտեր, բազմաթիվ եւ բազմազան։ Այսպեսի տեսակետ էլ կա, որ այսպես շարունակվելու է մինչև 26 թվականը ընտրություններ, որովհետև եւ Փաշինյանն է կարծես ընտրությունների պատրաստվում եւ նաեւ շարժումը կարող է այդպես երկարել։ Հնարավոր է այդպես։ Չգիտեմ ով այդ խոսակցությունները, բայց մեր մոտ այնպես պլաներ չկա։ Վերջնական կետ ունեք Փաշինյանի հետ։ Մենք ընտրության չենք, ցավոտ, ամենք ամենուր պայքարում ենք, ասում ենք ընտրության։ Հիմա ով է ընտրություններից, չգիտեմ, քանի տարի առաջ բան անում։ Այսինքն ընտրությունների հարց։ Դե այդքան երկար ժամանակ չի մնացել։ Չէ, ընտրությունների հարց չի, ընտրությունների հարց չի,
Սա նորից եմ կրկնում, նորից էլի գանք այդ բանին։ Մեր մոտ կա այդ գիտակցության պակասը, որ առաջիկայում Հայաստանի Հանրապետությանը լրջագույն մարտահրավերներ են սպառնում։ Դա պետք է կանխվի։ Այս իշխանությունները ի վիճակի չեն դա կանխել։ Ընդհակառակը իրանց իշխանության օրոք շատ մեծ աղետներ են տեղի ունենալու Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ ձեզ համար։ Զրուցակիցս ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Գառնիկ Դանիելյանն էր, շնորհակալ եմ ձեզ հետևել, կհանդիպենք։